Բարև հայրջան, այսօր խաղամ նոր խաղ, էլեկտրոնիկ է, սիմուլյատոր, ուրեմն այս խաղը բացատրեմ, թե ինչով է տարբերվում սուպերմարկետ սիմուլյատորից, ընդամենը մի բանով է տարբերվում, որ սուպերմարկետ սիմուլյատորի մեջ ընդամենը ծախում ես կաթնամթերքներ, սոկեր և այլն, իսկ սրա մեջ ծախելու ենք ընդամենը մենք հեռախոսներ, տենց պլանշետներ, կոմպյուտերներ և TV-ներ և այլն։ Ուրեմն, ես սկսեմ արդեն խաղը, դուք իջեք բաժանորդագրվեք ալիքին և լայքը չմոռանաք։ Ուրեմն, ստեղ $2000 մենք փող ունենք, ուրեմն մենք կառնենք մի քանի ապրանքներ, ստեղ ինչ ապրանքներ ունենք։ Հեռախոս ունենք, սմարտֆոն, այս ոնց որ չեխոլը, ստեղ մեզի խաղը բացատրում է, թե ոնց ենք պատվիրում։ Ստեղ հեռախոսի ապակի, չէ, ստեղ մենակ չեխոլն են նա։ Սյո, երկու հատ ապրանք են ցիմա զարկաստանք, տողը։ Սյո, զարկաստվենք հա։ Եսի ոնց ենք հիմա տեղադրում։ Սյո, այսենց սիրուն տեղադրենք։ Եսի տանենք ծենք, զիբիլի ամոնը որ տեղասրա։ Եսը։ Սյո, հիմա դինն են դնում, ուրեմն, միջե վերջ, $61։ Չեն առնի, նոր չասնենք ապրանքը, դինը։ 60 խանութը, ուվ սյո։ 100, չէ, $1700 փող ունենք, արժի մի հատ էլ ապրան պատվիրել, մի հատ էլ սրանից։ Մեր ապրանք ուրա։ Մեր պատվիրած ապրանքը ուրա։ Ես կան բան։ Ուրեմն ինչ ենք անում ստեղ, ես ինչ ասում սլակով, ուրեմն 75 դոլար պիտի տանք, ես իրեցի $5, չէ, այնը կարմիրով ակրում, ես իշկան պիտի տանք, ուրեմն մանրը, մի ռոպը, ռեստարտ, մի հատ թազուց, մի ռոպ էստեղ 8-75 պիտի տանք, մի հատ 5, մեր 2, 3 ու 75, ճիշտ ավսյո, օքեյ, հաջողություն, ես մի հատը քարտով, 61 ու 25, համայրա սուպերմարկետ սիմուլյատորի պեսա, սյո դու անցար, երկու հատ հաջողություն, 27 ու 50, դու էլ անցար, վսյո, ստուցելն ենք, ապրանքը պարկասում է, երկու հատ մնաց, հեսա մեր ապրանքը արդեն եկել է, մեր պատվիրած տանենք տեղադրենք, ինչ եղավ, խիա պարգվում որ, սյո, այս են սիրուն շարում ենք, ես իտեն ենք ստեղ, են դինը հիմա որոշ ենք, 61 էլի, մեզ ծացինը ստեղ ենք տեղադրում, այսխը չինում տեղադրել, ապտի բացենք, ես էլ կցում ենք ստեղ,
Ես էլ եւ 65 դոլար էլի։ Ինչ ես տենց ուլի դեմքով նայում ինձի։ Ես էլ չցենք։ Դենգի մեջ հարա։ Ես աներ ես այս կարուպքին։ Ես խիտ չիլնում, անում վսյո հեղավ։ Սպասել գալիս եմ ստեղ, ուրեմ ընքեզի։ Ես մի հատ հեռախոսը 38-ու։ Այ, չիշտ շատ տվիմ։ Յոթանասուն հինգ, սյո դոլ գնացիր, կարտով 61 ու 20 հինգ դոլ գնացիր, ժամականիսն է 9-17 դոլ գնացիր, ճիշտ ես տվել, հա, 50 ցենտ տամ, դե 50 ցենտի համար փող ես, ուզում էդի փողա ուզում ես, հա, 22 ու 50 Ստեղ դաժե մենք կարող ենք լիցենզիա էլ առնենք, եթե չեք էր իմանում, ուրեմն քարտով 61 ու էլի 25 դոլար գնացիր բեղլու, ուրեմն ստեղ ինչ պետք է առնենք, մի հատ սև հեռախոսներից, հետո ստեղ բանկ էլ ունենք, ուրեմն 65 դոլար կարանք վերկալենք ու 10 աստղ, այդ աստղները, չէ կայցակ, կայցակները ինչ են, ստեղ էլի բաներ կան, արձականը, իսկ տեղ, եսի լիցենզիանա, ես ինչն է, էլի լիցենզիա մացոր, դե 10 երն այդի, Ավսոս ես խաղը ռուսերեն չունի։ Հոպար, դու ինչ ես տղեք է։ Ես երեկա թերախոսը։ 75 ցենտ, հաջող։ Ես լուս չունի ես խաղը։ Այ, ես ինչ արինք։ Ես խաղի լուսը որ տուցա միանում։ Ստեղելի հեռախոս ամունացել։ Ես էլ տարինք շարինք, այդ ան լայքիրի մասին չենք մորանում, այսի սերին էր նա, ես էլ ենք ծում, ընգի մեջ հարատ է, Ուրեմն, կանանչ հեռախոս, կապուտ հեռախոս, մեկ էլ սևերից, բայց սևերից չպատվիրեցինք, կանանչ մեկ էլ կապուտ, սյո, պատվիրեցինք, թորդրա հենց իմա, հենա, 14 վարկյանից կգա, ձախի վրին գրումա, հայրջան, կարգ տենակ, ստեղ կարանք ռեկլամ դնենք խոսքի օրինակ, Չէ, իսկ մեր խանութանում չունի, չունի, սյո էքով ապրանքը, ամեն ապրանքը պաստորեն իրա ժամանակ ունի, այս մյուս ապրանքն էլ 30 վարդյանից կգա, կանան չէ, այս վերևներ չէ, բացում ենք, կարոպքին ու շարում ենք, սյո, Ես էլ պծում ենք մեջը, մեր միս ապրանքն էլ թողդրա ու խանութը բաց ենք արդեն,
Ես էլ կապուտն եմ։ Սյո։ Ես էլ ենք տանում կծենք ու խանութը բացում ենք։ Օփն։ Էդիք, այր ջան, էդիք։ Յա։ Ծյոց, լավ ես։ Գործը լավ է։ Դե հաջող։ Ես մի հատ հեռախոսի համար եկել ես, որ ինչ 61 ու 25 Վայ, սխալ գրինք, սխալ գրինք Տակ էի տալու Հաջող Լը, քանյա տապ հեռախոս կարանք պատվիրենք 1, 2, 3, 4, 5 հատ էլ կարանք պատվիրենք Արջը պատվիրել Հնեցա, որ էժան ադաժը Ուրում են կապուտը ունենք, սերին ունենք Սևը չունենք, միատ սև, միատ կարմիր, մետք էլ ես մանուշակա գույնը, $800 Ամեն միատ կարոպկի մեջ 8 հատը Բայց անեցա, որ լավ էլ առնում են ես թան, միջևերջ վուլ թանգացրել ենք դները Դաժե որ, ով նայելա սուպերմարկետ սիմուլյատորը Հիշի, որ միջևերջ սուպերմարկետ սիմուլյատորի մեջ էինք, լրիվ թանգացնում էինք, ֆուլ իշտանք արանք, 0-0, հաջող, ծյոց, ես 4-ը թերոսը առնում ես, որ ինչ անես, ուրեմն, հաջող, դու գնացիր, դե չէ խոլա, այս չէ ասկացեմ, չէ խոլա, դե հեռախոսը, կամերան էլ չի երեմ, երևի չէ խոլա, 159 25, հաջող 159, էլի 25 ձենձեն երկ տվեցաղը դնույն հեռախոսներն է կարնը կարտով 120, երկուս 50, հաջող հաջող այդյան արդտի վեղիտ, որ սենց հետ արդտիր խաղերը շուտ Ստան ալիկ Ուրեմ են ես էլ տանենք շարենք Եսի սևերն է ճիշտ է Ես սևերը արժի ես վերևը շարենք Այսինց սիրուն թող իրանց համար վերևը լրվեն Ես էլ պագում են կարպքին շպրտում ենք Սյո Արժի միատ նայնք ստեղ տենանք ինչ խոսկի Բացի հեռախոսներից ինչ կարանք առնենք, մտտում ենք լիցենզիա, ուրեմն, սմարտֆոն, սմարտ, անգլերեն է գրած լավ չիլն, սմարտ հոմ է, կոնտրոլեր, սրանք ոնց որ 7-րդ լևելից կարանք առնենք, 5-րդ, առաջին լևելը լրջ չենք ասե, բայց ձեզա որ հասնենք առնում ենք. Եթե հասցնենք էլի, միջև վիդյոյի վերջ հասցնենք առաջին լևել, բայց լևել էշպուս ենք, հենց իմ արջի ես այն ճամպեմ ու արնեն լիցենզյան, 25 հաջող, ուրա մեր մոտբուկը, սյո, հատում ենք լիցենզյա, էսա, վերջ, առանք, Հետ չի լնում առնել Իսկ ես մյուսը Սել թանգը Լևել մետ, պես մենք լևել իրեք ենք արդեն Հետ չես թողում առնեմ Չես թողում ճանդամին թողես Չորսատ չեխոլետի հետ ինչ հա Խանդվես բացում արդեն Գործիս խպես 50 Նրնացիր Ես որվա մեջ արդին 3-րդ անգամ նայսիր լետով 30 8 75 Սրանը 20
9 50 7-ով գնացիր։ Մատ մեր ապրանքներ բերեն շարենք, ես երկու հատ հեռախոս արդեն եկել է։ Էսի էլի սևներ, թե չէ, էսի մանուշակը գույններ։ Ես էլ շարում ենք ստեղ։ Սյո, ես էլ կցենք։ Ծյոց, լավ ես, ո, հեռախոսներն ապրծումուն։ Քարտով, 61 ու 25, էլի սխալ գրիմ ենք, կետը չեմ, մորանում եմ անդար կետը խպեմ։ Օր, 83, 75, ժամը 9-ը եպ հա լինում փակվի ես խանութը, 10-ը, այդ ես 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 մանդրտան գրժվի։ Չեզ էլ այս ինձ մաներ։ Քարտով տվեք, արար չեք հասկանում։ Տեսար, դու հասկացող ես։ 144 ու 75։ Դասվիդանյա։ Քարտով, այս ինձ սիրում քարտով տվեք, արար ճամփ եմ ձեզի դրնացեր էլի։ Սյո, հեռախոսներ պրծավ։ Ոպա ջան, չես տենում, հեռախոս չկա, ուր ես եկ տարակի մոտ կայնում, շարդ կաժի գնա, ինչ ես հետ եվ, որ ինչ, բա, ես ենք պագում, ես ինչ ես պագ եղավ, երեսուն, վեց, 75, Ոխմ են չորդ լևել, պեծ խիտ չի լում լիցենզյան արնենք, բա ես մյուսը, սյո, եսի առանք, առել ենք պաստորեն, տեղ ծացերն ա, ոնցոր, հեսա, որո, անլարական ճակալներ, ստեղ արդեն հերախոսներ, նոտբուկներ ու սյո, սա ոչ ինչ, հայրջան, սպասեք եսօր ես թանը, մյատ սնած ճամպել, եսի դեր ծանոտություն ես խաղին, ծանոտանում է ինտև ունցա, մի ուս սերիայից արդեն սպասեք գազան արևտերները, ու 50 ծենտը, չեզ էլ դասվիդանյա, ես մյատ խանութը վուլ կլսնեմ ու կսկսեմ մի ուս սերիան, դու էլ դավայի դասվիդենյա, ես մի հատ չեխոլը, 0 ծենտ, աջող, արի, արի կեզ էլ ճամպու դնեմ, դու էլ դնը, կավեսը չունեմ, քարտով, 30, 6 ու 75, աջող, վսյո, ես որն էլ պրծանք, ու ես սերյան էլ պրծանք, ես որ ես կանը, չենք մորանում բաժանորդակրվելու մասին ու լայքերի մասին, Հաջողություն։